Նմանատիպ փաստեր ահազանգում ենք, բարձրաձայնում ենք, բայց կառավարության կողմից բավարար ուշադրության չեն արժանանում։ Այսպիսի խնդիրների, ուրեմն, շուրջ մենք ստիպված ենք եղել առաջ քաշել մի ծրագիր։ Բազմաթիվ մարդկանց պայքարը ոչ թե վաղվա համար է, այլ այսօրվա։ Եվ հենց այդ պատճառով մենք որոշեցինք կյանքի կոչել մի նախաձեռնություն, որը ծնվել է ոչ թե գաղափարից, այլ կարիքից։ Ստեղծել ենք «Արցախն իմ սրտում» բարեգործական հիմնադրամը, որի հիմնական նպատակը արցախցի տեղահանված, զոհված ընտանիքներին աջակցություն տրամադրելն է, ինչպես նաև առաջին և երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցող անձանց, պայթյունի զոհ դարձած ընտանիքներին ևս ներառելու ենք։ Այսպիսի խնդիրներ ունենք, օրհասական է և կառավարության կողմից բավարար աջակցություն, ուրեմն, այդ մարդկանց մասով չկա։ Ասեմ, որ կառավարությունը խոստացավ մեզ պայթյունից զոհված ընտանիքների կարգավիճակի հարցը լուծել, բայց մինչ օրս այդ խոստումները, ինչպես ասեցի, մնացել են, ուրեմն, քննարկման մակարդակում, ինչը անընդունելի է։ Ունենք բազմաթիվ, ուրեմն, հայորդիներ, ովքեր պատերազմին մասնակցել են և այդ չարաբաստիկ օրը, ուրեմն, պայթյունով զոհվել են։ Ուշադրություն չդարձնել այդ մարդկանց և մեկ հարթության մեջ դիտարկել, որ, ուրեմն, մի քանի ամիս առաջ, եթե չեմ սխալվում, Սուրմալուում ևս դեպք էր տեղի ունեցել, մեզ համար անընդունելի է։ Ուրեմն դատարանի, վերաքննիչ դատարանի որոշմամբ պարզ է դարձել, որ այդ ամենը տեղի է ունեցել պատերազմի հետևանքով։ Հետևաբար կառավարությունը պետք է կարգավիճակի հարցը ունենա օրակարգում։ Մեկ անգամ ևս նշում եմ, որ իրենցից մեծ սպասելիքներ, անկեղծ ասած, չունենք, բայց փորձում ենք ելքեր գտնել և այսօրվա այս ֆորմատով հանդիպման նպատակը հետևյալն է՝ կոչ անել մեր հանրությանը, ում համար Արցախի հարցը փակված չէ և արցախցիների ցավը իրենց ցավն է, սատար կանգնեն արցախցիներին։ Առաջին հերթին դիմում եմ արցախցի այն գործարարներին, ովքեր երկար տարիներ հաջողված բիզնես ծրագրեր են ունեցել Արցախում, իհարկե որոշ արտոնություններով, ժամանակն է, որ իրենք առաջինը գան և իրենց հայրենակիցների կողքին կանգնեն։ Եթե չեն ուզում փողոցներում տեսնել, ուրեմն, զոհվածների ընտանիքների, սա ոչ միայն սոցիալական խնդիր է, այլև բարոյական։ Ժամանակն է համախմբվելու և միասին լուծելու մեր օրվա խնդիրները։ Նաև կոչով և խնդրանքով դիմում եմ Հայաստանի Հանրապետության նախկին նախագահներին՝ Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Սարգսյանին։ Երկար տարիներ նրանք ղեկավարել են Հայաստանի կառավարությունը, ուրեմն հանրապետությունը, և վստահ եմ, որ իրենք ունեն այն կապերը, ինչը կարող է նպաստել, որպեսզի արցախցիների խնդիրները թեթևացնենք, մեղմացնենք։ Բոլորս էլ գիտակցում ենք, որ օրվա իշխանությունների մեկ օր մնալը հավելյալ խնդիրներ է ստեղծելու մեզ բոլորիս համար։ Եվ իհարկե դիմում ենք մեր հայ բարերարներին, Գագիկ Ծառուկյանին, Սամվել Կարապետյանի ընտանիքին, շատ լավ գիտակցելով իրենց այսօրվա կացությունը, դիմում ենք Սփյուռքում ապրող մեր հայ սրտացավ հայրենակիցներին, սատար կանգնելու և միասին լուծելու առկա խնդիրները։ Անկեղծ եմ ասում, վերջին օրերին հանդիպումներ եմ ունեցել պայթյունով զոհված ընտանիքների հետ, ում ընտանիքի անդամների քանակը 2 և 3 է, որևէ աջակցության ծրագրից իրենք հնարավորություն չունեն օգտվելու, և այդ մարդիկ հայտնվելու են փողոցում, ուղիղ փողոցում։ Որևէ աջակցություն չի գործում։ Մի ընտանիք կար, որը որ, այսպես ասած, շատ ազդեցիկ էր, մի որդի ուներ և իր որդին, ուրեմն, պայթյունի զոհ էր դարձել, այդ կինը գնալու տեղ չունի։ Եվ այսպես շարունակ։ Տիկին Ալլան, ում երկու որդիները 23 թվականի պատերազմի մարտական գործողությունների ժամանակ զոհվել են, ևս տանիքի հարց ունի։ Կառավարության կողմից աջակցություն չկա զոհվածների ընտանիքների նկատմամբ։ Միթե այդ մարդկանց վաստակը չափվում է այս ձևաչափով։ Այսօրվա նպատակը հետևյալն է եղել, կարծում եմ սա ահազանգ կլինի շատ շատերի համար եւ հնարավորություն կտա ոչ թե պառակտվելու, այլ համախմբվելու, իրենց անձնական խնդիրները մի կողմ դնելու եւ մեկ սեղանի շուրջ համախմբվելու եւ արցախցիների հարցը ուրեմն լուծելու համար։ Սա է եղել օրվա նպատակը, եթե կան հարցեր, խնդրեմ։ Այո։ Այո, իհարկե։ Դուք խոսեցիք բարեգործական։